Ամենայն բնակվող դերասանուհի մոդել դիմահարդար Արմինե Սուկեսյանը բավականին գրավիչ արտաքին տեսք ունի։ Նա հաճախ է հրապարակում ֆոտոշարքեր արտաքին գեղեցկությունը ցույց տալու նպատակով։ Արմինեն հիմա ԱՄՆ-ում բավականին հաջողակ եւ պահանջված դիմահարդար է, անգամ բացել է իր սեփական գեղեցկության սրահը։ Երբ նոր էին տեղափոխվել ԱՄՆ, Արմինեն նկարահանվում էր սերիալներում, հետո սկսեց զբաղվել դիմահարդարմամբ։ Հայաստանում ապրել է տարիներին Արմինեն նաեւ զբաղվում էր երկարվեստով եւ պրոդյուսեր ամուսնու շնորհիվ իր առաջին քայլերն էր անում այդ ոլորտում։ Star News-ը ներկայացնում է Արմինեի նոր կայթակղիչ ֆոտոշարքը։ Thank you.